Բարոյական եք համարում այն հանգամանքը, որ հայ մարզիկը իր վրայից ջնջել է Ադրբեջան գրառումը, իսկ կրթության նախարարը դատապարտել է նրան։ Այո, իհարկե։ Լավ է արել։ Հավանություն եմ տալիս սպորտսմենին, որ ջնջել է։ Սխալ եմ ասում։ Շնորհակալ եմ շատ։ Նրանք ամեն տեղ մեզ ջնջում են։ Իրենք քոչվոր տեղով մեր Նախիջևանը, Ղարաբաղը եւ հիմա էլ Հայաստանի մի մասը գրոհել են, հիմա էլ բարի հարևան են ձևացնում, ցորեն են ուղարկում, չգիտես, բենզին են ուղարկում։ Այդ որտեղից է բարեգործությունը, ես չեմ հասկանում, այդ բարությունը որտեղից արթնացավ, երբ որ անդադ լսում ես, որ ինքը արևմտյան Ադրբեջան է անվանում Հայաստանը։ Ես չեմ հավատում այդ իր բարությանը։ Հա, գուցե քաղաքականությունն է, մենք պիտք է, եթե ամեն ինչ լավ լինի, ուրեմն պիտի փոխադարձ հիմքերի վրա լինի։ Ինքը անդադ գրոհում, գերիներին չի տալիս, եւ այս բոլոր անելուց հետո հիմա բարի հարևան է ձևանում, մի տեսակ չեմ հավատում այդ բարությանը։